ամենամուլտիպլիկացիոն ողջույնները ձեզ իմ փոքրիկ տաղանդավոր նկարիչներ։ Ինչու՞ միայն փոքրիկ։ Նաև մեծեր։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է ձեզ ողջունում մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Մուլտիկնիկը։ Ողջույն։ Սիրելի փոքրիկներ, ձեզ ողջունում է նաև մեր ժամապահ Քերին, ով գտնում է այս տեսախցիկի ետևում։ Նա մեզ երկար ժամանակ կտա եթերային, որպեսզի այսօր նկարենք մի հետաքրքիր մուլտիպլիկացիոն կերպար։ Ինչ ենք նկարելու։ Հիմա կասեմ, դուք ձեր գունավոր մատիտները, սպիտակ թղթիկները եւ սև կախարդական մատիտը ռետինե ջնջոցի հետ միասին պատրաստ պահեք։ Հիմա կորոշենք, թե ինչ ենք նկարելու։ Քանի որ մեր նամակների սենյակում լիքը նամակներ, կարծրարներ, բացեցի, փոքրիկների նկարները, դիտեցի այնտեղ նամակները ընթերցեցի, բայց առաջադրանք չկար։ Թե ինչ նկարի Քերի Մուլտիկնիկը այս շաբաթ։ Եթե առաջադրանք չկա, այստեղ ինձ օգնության է գալու Քերի Մուլտիկնիկի օգնական, արդեն դուք նրան լավ եք ճանաչում, չէ՞, Պոնչո Սանչոին։ Նա կհայտնվի մեր տաղավարում, սիրելի փոքրիկներ, եւ Քերի Մուլտիկնիկին կհուշի, թե այսօր ինչ մուլտիպլիկացիոն կերպար նկարենք ձեզ համար, դյուրին ձևով, հա։ Դե եկեք կախարդական խոսք ասենք եւ մեր սիրելի Պոնչո Սանչոն կհայտնվի մեր արվեստանոցում, մեր տաղավարում։ Միասին ասում ենք Ալբուլդա, գնացինք։ Ալբուլդա։ Օհո։ Այո, ողջույն Սանչո։ Ողջույն Քերին։ Ողջույն երեխաներ։ Այնտեղ երեխաներին։ Ողջույն երեխաներ։ Կամ այստեղ երեխաներին։ Ողջույն երեխաներ։ Ինչպես է Սանչո։ Շատ լավ Քերի, դու ինչպես ես։ Լավ։ Այսօր մենք մուլտիպլիկացիոն հերոս պետք է նկարենք երեխաների հետ միասին։ Օ, շատ լավ։ Դե, տես, մեր բազմաթիվ նամակներում չկա առաջադրանք, թե ինչ նկարել այսօր։ Դրա համար ես քո օգնությանը դիմեցի։ Ես առաջադրանք ասեմ։ Այո։ Շատ լավ։ Ուրեմն դեկտեմբերի 24-ից 30-ը Վանաձորի տեխնիկային թատրոնում տեղի կունենա կախարդական վրձինը ամանորյա հեքիաթ ներկայացումը։ Սիրով հրավիրում ենք։ Օ, ես մի բան մտածեցի Քերի։ Քանի որ այնտեղ լինելու ենք ես ու դու, ձմեր պապը, կոշկավոր կատուն եւ կախարդը, նկարենք կախարդ։ Օ, Մեր չար կախարդին նկարենք։ ես էլ ասում եմ, ինչ հարց տվի եւ ինչ է պատասխանում։ Սանչոն։ Լավ, գովազդով միանգամից ինձ հուշեց, թե այսօր մենք ձեզ հետ միասին, սիրելի փոքրիկներ, ինչ ենք նկարելու։ Նկարելու ենք մուլտիպլիկացիոն կախարդ, երևի ցախավելով։ Այո, ցախավելով։ Դե դու ինձ գույներում կօգնես, հա, գունավոր մատիտներ կտաս, նայ, որպեսզի դու ես սովորես։ Այո։ Դե ինչ, իմ լավ փոքրիկ բարեկամներ, այսօր մենք նկարելու ենք կախարդական վրձինը երաժշտական հեքիաթ ներկայացման կախարդին։ Այսպես, վերցնում ենք սև կախարդական մատիտը, բարակ մատիտով կնկարենք, հետո կընդգծենք Սանչո։ Այո, այսպես, ուրեմն։ Դյուրին ձևով եմ սովորեցնելու սիրելի փոքրիկ բարեկամներ։ Գլխարկից ենք սկսելու, կախարդական այսպես սրածայր գլխարկով, լայն եզր։ Իսկ իմ գլխարկով չլինի Քերի։ Նույն գլխարկն է մի քիչ սուր։ Հա, շատ։ Այդպես, ուրեմն, իմ փոքրիկ բարեկամներ, մեր կախարդի գլխարկն ենք նկարում։ Ներքևի մասը կորգծիկով միացնում ենք։ Հետո շերտիկ։ Հիմա պետք է այն դարձնել, ինչպես մեր Սանչոյի գլխարկը, լայն եզր գլխարկ։ Ինչ ենք անելու, այստեղից ներքև եք ինչնելու։ Հետո լայն եզր գլխարկի դիմացի մասը պետք է նկարենք այսպես։ Հիմա պետք է սիրելի փոքրիկներ նկարել մեր կախարդի գլուխը։ Մի քիչ մուլտիպլիկացիոն կնկարենք։ Հա, որ բարդություն չլինի, փոքրիկները կարողանան լավ նկարել։ Այո։ Եվ ուղարկեն մեզ իրենց ծրարների մեջ։ Այսպես ուրեմն, այստեղից գլուխը կնկարենք, մուլտիպլիկացիոն ականջ կտանք, հետո նոր արդեն ամբողջովին գլուխը այսպես կլորիկ կդառնա կախարդի գլուխը։ Այստեղ մի փոքր Սանչո ջան ականջը կերևա։ Հիմա հաստ մատիտով բիզ մազերն եմ նկարելու։ Բիզ։ Այո, այսպես ուշադրություն, 1, 2, 3, 4, ականջի այս մասում մի քանիսը, ականջին խորություն կտանք, մի քանի մազիկ այստեղ, հետո երկար մազեր պետք է նկարենք։ Այսպես։ Այստեղ էլ մի փոքր երևա Սանչո։ Մազերը եթե նկարեցիք, արդեն լավ է սիրելի փոքրիկներ, այսպես։ Մի քիչ մտածնեմ։ Սա էլ մազերը։
Բայց տեսեք, մազերը ինչու նկարեցի մազերը, հետո պետք է լայն եզր գլխարկի ետևի մասը նկարել, Սանչո։ Այ այստեղից ետևի մասը կերևա։ Տեսար։ Ահա։ Հիմա նկարելու ենք աչքերը, հետո քիթիկը, մեծ սուր քիթիկը։ Եվ մի փոքր շփտացող, քանի որ մեր հեքիաթում մեր կախարդը վերջում բարիանում է, սա գաղտնիք է։ Սանչո։ Այսպես ուրեմն։ Նախ պետք է չար ունքեր նկարել։ Ձախից վերև, աչքից վերև։ Հասկացանք։ Հետո այսպիսի աչքեր, գծիկ, կիսակլորիկ։ Սևիկները կիսալուսնաձև չենք անի։ Ուղղակի կետիկ կանենք դեպի ձախ։ Հիմա անճորնի քիթիկը կնկարենք։ Երևի այսպես սրածայր անեմ, հա։ Եվ թեք շպտացող բերանիկը։ Մեկ դետալ կարող եմ ավելացնել։ Այո։ Քիթիկի վրա մի փոքր այսպես կետիկ անենք։ Խալիկ։ Խալ, այո։ Դա։ Սայլ խալիկը։ Այո։ Ներքևի շերտունքը եւ այստեղ սև կոպերը։ Այստեղ ու այստեղ։ Շատ լավ է, Սանչո։ Հետաքրքիր ստացվեց։ Մինչ հագուստը նկարելը, ես կնկարեմ հագուստի թևիկը։ Թևիկ։ Աչ ձեռք, այսինքն այս մասից։ Ու ինչ եմ նկարելու, համարյա թե բռունցք, ինչ որ բան բռնված։ Մենք հասկանանք, թե ինչ է այդ ինչ որ բանը։ Դե ինչ հասկանանք, այստեղ եթե փայտիկ անենք, ու նկարենք մյուս ձեռքը, ձախ ձեռքի մատիկները, ութ մատիկը եւ ծալված, բռնված 3 մատիկները։ Այստեղ բռունցք, մյուս թևիկն էլ այսպես առաջ կտանենք։ Հիմա հագուստը արդեն։ Այո։ Այստեղ կախարդական հագուստն ենք նկարելու։ Դյուրին ձևով շարունակում ենք։ Եթե նկատում ես, ձախ ձեռքը չեմ շարունակել ամբողջությամբ։ Այստեղից շորիկը կշարունակեմ։ Նոր թևիկը արդեն կմիացնենք։ Այստեղ ուրեմն փայտիկը կշարունակվի ետևի մասով։ Մի քիչ ծուր ստացեց, Սանչո։ Դե փոքրիկները ռետինե ջնջոցում են, երբ որ ծուր է ստացվում, ռետինե ջնջոցում մաքրում են, նկարում են այնպես, ինչպես հարկն է։ Այո։ Մենք լիքը ժամանակ ունենք դեռ նկարելու, եկ սկզբից շրջազգեստներ նկարենք։ Այսպես։ Եվ ոտքերը։ Բարակ ոտքերը։ Հետաքրքիր է, չէ՞։ Այո։ Սրացած կոշիկներով։ Այստեղ ցախավելը ետևի մասում մի փոքր կերևա։ Փայտիկը կավելացնենք։ Այստեղ կլորիկներ կավելացնենք հագուստի վրա։ Եվ կոճակներ 1, 2, այստեղ կարկատան։ Այստեղից գծիկ կտանենք։ Գլխարկի վրա երանգյունի կարկատան կանեմ։ Շատ լավ է։ Լավ ստացվեց։ Այո, այո։ Այ որ ներքենք ավելի լավ է ստացվելու։ Ինձ Սանչո տուր մուկ մանուշակագույն գլխարկը ներկելու համար։ Մուկ մանուշակագույն։ Այո։ Էմ։ Հանդրե։ Ապրես։ Հիմա սիրելի փոքրիկներ, ընդգծում ենք մեր կախարդի գլխարկը։ Կարող ենք նաև սևել ներկել, բայց որպեսզի գունեղ լինի, ես ուզում եմ գլխարկը ներկենք մանուշակագույն, այսպես լայն եզր գլխարկը ներկում ենք, ընդգծում ենք նոր ներկում, այսպես, շատ լավ է, որ ներկում ենք սիրելի փոքրիկներ, Սանչո ջան, դու էլ իմացիր, որ պետք է զուգահեռ գծիկներով այսպես անել, խաչ, փաչ, ձախ, այսպես, այո, կամ եթե վերև ներքև, Հա։ կամ այսպես, Իսկ հորիզոնական չի կարելի, né? կարելի է, հենց հորիզոնական եմ ասում, Հա։ ուղղայացել կարելի անել, շատ լավ է, ես ուզում եմ վերևի հագուստն էլ մանուշակագույն, այո։ բայց ինձ բաց վարդագույնն էլ կտաս ընթացքում, Բաց վարդագույնը։ այո, եկեք ընդգծեմ, սա ներկենք, նոր դեմքը արդեն կասեմ, թե ինչ գույնով ենք ներկելու, երեկ պիջակ ասենք, հա, տատիկի վերևի հագուստը, Պիջակ։ հա,
Այսպես ընդգծեցի։ Թևիկներն եմ հիմա ընդգծելու։ Այսպես։ Լավ է, բաց վարդագույնը տուր։ Սպիտակ թողված հատվածներ արդեն բաց վարդագույն կներկենք սիրելի փոքրիկներ, բացի կարկատանից։ Կարկատանը արդեն հիմա մինչև ներկելս Սանչոն կորոշի թե կարկատանը երկու կարկատաններ ինչ գույնով ենք ներկելու։ Շատ բարդ առաջադրանք է, բայց երևի նարնջագույն։ Մեկը։ Այո, իսկ մյուսը իմ ամենասիրելի գույնը, Ասա։ կարմիր։ Կարմիր։ Այո։ Շատ լավ է։ Դե ուրեմն տուր նարնջագույն մատիտը եւ կարմիր մատիտը։ Սա նարնջագույնը։ Ապրես։ Սա Նարնջագույնը կներկենք ուրեմն թևիկի հատվածում։ Լավ, եկեք գլխարկի հատվածում ներկենք նարնջագույնը, որովհետեւ գլխարկի շերտիկը կարմիր ենք ներկելու։ Ուր է կարմիրը։ Ապրեի Սանչոն։ Այսպես, ուրեմն վերևի շերտիկը գլխարկի, այսպես կարմիր կներկեմ եւ թևիկի կարկատանը։ Կոճակներն էլ երևի կարմիր ներկենք։ Շատ ապրես Սանչո։ Ինձ գիտես ինչ, արի տուր դեղին մատիտը եւ մարմնագույն կա այնտեղ։ Կամ նարնջագույնով կարող ենք ինչ-որ մի բան անել։ դեղին եւ մարմնագույն։ Այո։ Ապրես Սանչո։ Հիմա տեսեք, իմ սիրելի փոքրիկներ, ինչ ենք անելու, դեղին մատիտով ընդգծելու ենք դեմքի աչակողմյան հատվածները իբրև փայլ, նույնիսկ կոպերը։ Այսպես ականջինել, թաթիկների այս մասն է։ Շատ լավ է։ Եվ մարմնագույն արդեն մատիտով ամբողջովին սպիտակը ճնշում ենք։ Այսպես։ Գեղեցիկ կախարդ է ստացվում։ Ասում եմ գեղեցիկ կախարդ է։ Կախարդներից գեղեցիկ լինում է։ Մեր հեքիաթում լինում է։ մեր Եթե հեքիաթ- բարի է, Այո, ինձ գիտես ինչ տուր որ մատիտները։ Սանչո, տուր մուգ կանաչ մատիտը եւ բաց կանաչ մատիտը։ մուգը եւ բացը։ Ապրես։ Տեսեք, մուգ կանաչ մատիտով շրջազգեստի կալորիկները կներկեմ։ Այսպես, այսպես, ու այսպես։ Բաց կանաչ մատիտով արդեն ամբողջովին շրջազգեստը ինչքան երևում է։ Կդառնա կալորիկներով շրջազգեստ։ Հիմա տեսնենք ինչքան ժամանակ ունենք, Սանչո։ 5 րոպե դեռ ունենք։ Շագանակագույն մատիտը տուր ինձ։ Մինչև ես կոշիկները կարմիր ներկեմ։ Այսպես։ Այսպես շատ լավ է։ Ուր է շագանակագույնը, ապրի Սանչոն։ Տեսեք իմ փոքրիկ բարեկամներ, ցախավելի փայտիկի ձախակողմյան հատվածը ես շագանակագույն եմ ներկում։ Ցախավելի ցախերը ավելի մասը։ Այսպես զուգահեռ գծիկներով ներկում եմ Սանչո։ Հիմա դեղին մատիտով սպիտակ թողված հատվածը որ ներկեմ, ցախավելի փայտիկը կկլորանա։ Հասկացար։ Այսպես։ Շատ լավ է։ Ոտքերի տակ ստվերներ, նայեք, կոշիկը մի քիչ ծուռ եմ նկարել, ստվերի հաշվին, կոշիկը ուղեցի։ Իսկ դուք արդեն դա կարող եք անել ռետինե ջնջոցի հաշվին։ Այսպես։ Շատ լավ է։ Մնաց ներկել մարգագետինը, մուգ կանաչ մատիտով կներկենք, հա։ Գծիկից ներքև, Սանչո։ Բայց պետք է պատկերները ընդգծել։ Այսպես։ Այսպես։ Քանի խոտիկներ կերևան այստեղ, դուք կարող եք սիրելի փոքրիկներ, ծաղիկներ նկարել սրա փոխարեն, եթե անտառում է հերվում ծառեր, սնկեր եւ այլն։ Բայց քանի որ մեր եթերային ժամին 2 րոպե է մնացել, մենք բաց կապույտ մատիտը կվերցնենք բաց կապույտ մատիտը, ապրես, եւ սպիտակ թղթիկը ճնշելով կստեղծենք իբր հերվում ամպերեն։ Հա։ Հասկացանք։ Հիմա այ այսպես
Օրինակ ես երեխաների փոխարեն տնակ կնկարեի։ Խրճիթ։ Խրճիթ, այո, Կախարդի։ խրճիթ։ Ապրես։ Այսպես, նայ, սպիտակ թղթիկը ճնշեցինք եւ ձեր հերոսը սիրելի փոքրիկներ ավելի ակտիվ է երևում, ավելի գեղեցիկ։ Այսպես։ Վերջ։ Քերի, ապա ամբողջությամբ ցուցադրիր մեր նկարը, իսկ ես փոքրիկ հայտարարություն եմ անելու։ Այո։ Իսկ գիտես ինչ հայտարարություն ենք անելու։ Փորձեմ գուշակել։ Դե, Խոսքը ինձ թվում է վերաբերվում է դեկտեմբերի 14-ին։ Այո, սիրելի փոքրիկներ, դեկտեմբերի 14-ին, ուղիղ ժամը 18-ին, Քերի մուլտիկնիկը եւ իր օգնական Պոնչո Սանչոն Ձմեռ պապի հետ միասին հրավիրում են ուր։ Բոհեմ թատրոն։ Այո, հրավիրում են Բոհեմ թատրոն, մասնակից լինելու Մուլտիկնիկ 2025 ազգային մանկապատանեկան երաժշտական ամենամյա ուշադրություն 15-րդ հոբելյանական մրցանակական բաշխության։ Այնտեղ մրցանակի կարժանանան Սանչոյան, դե արդեն գիտես, տաղանդավոր երգիչ երգչուհիները, պարային խմբերը, երգչախմբերը, կրկեսային արտիստները, նույնիսկ թատերական խմբերը եւ թատրոնները։ Մուլտիկնիկ արձանիկով։ Դե ինչ, սպասում ենք ձեզ տոմսերի համար կարող եք զանգահարել tomsarkh.am 060 27 60 00 համարով։ Այսպես, իսկ ձեր առաջադրանքները, նամակները, սիրելի փոքրիկներ, մեզ ուղարկելու համար հիշեցնեմ մեր ամփոփող հասցեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրների 2, կենտրոն հեռուստաընկերություն, Մուլտիկնիկ հաղորդմանը։ Այսքանը, հիմա ցտեսություն ենք ասում երեխաներին։ Ցտեսություն է ասում մեր ժամապահ Քերին, Պոնչո Սանչոն եւ Քերի Մուլտիկնիկը։ Աստված ձեզ պահապան։ Ալ Բուլ դա